Ողջունում եմ բոլորիդ նորից, Տերիսյանով, Պարտիրոջեմ, այս կարևոր օրվա համար։ Մոտ 2000 տարի առաջ մի կարևոր իրադարձություն կատարվեց, որին ոչ մի ԶԼՄ այն ժամանակվա չարձագանքեց, պատշաճ ձևի, բայց այդ իրադարձությունը նորից կկրկնվի, եւ այդ իրադարձության հեղինակը, մասնակիցը Տերիսը կվերադառնա եւ ակնթարթի մեջ կվերցնի բոլոր իրեններին։ Այն ժամանակ չեն կարող անտեսել ԶԼՄ-ները, ստիպած պիտի խոսեն, ստիպած պիտի ասեն, մարդիկ անհայտացել են։ Ոմանք երևի կհորինեն, որ այլ մոլորակայիններն են գողացել իրանց, մյուսը կասեն, երևի հենց իրանք էին այլ մոլորակայինները գնացին մեր մեջից, տարբեր ստեր կարող են լինել, ոմանք էլ կասեն, գուցե ուրեմն ճիշտ էր, հափշտակություն, երկրորդ գալուստ, հարություն մեռելների ապաշխարություն։ Ցավոք ուշ կլինի արդեն, շատերի համար ոչինչ փոխելու հնարավոր չի լինի։ Ու երան նրանց, ովքեր այսօր այդ լուրին, այդ առաջին լուրին լուրջ են վերաբերվել, այդ բարի լուրին, Հիսուսի հարության։ Դրա համար իրանք էլ մասնակից կլինեն այդ օրվա իրադարձությանը։ Այդ օրը կվերջանա բոլոր խնդիրները, հարցերը, ձեր մարմնի ցավերը, բժշկության, կովիդի, չգիտեմ, ինչ խնդիր ունեք։ Ֆինանսական, տնտեսական, այդ օրը հարցերը կթաղենք այստեղ երկրի վրա։ Ու մենք ուրիշ իրականության մեջ կլինենք։ Հավիծան, Պարտիրոջը։ Իդեպ այս օրերին, այս կովիդի հետ կապված բավականին խոսակցություն ա գնում, որ աշխարհը այլևս նույնը չի լինի եւ ոչ միայն վիրուսի եւ հիվանդության պատճառով, այլ ընդհանրապես բոլոր այն process-ների պատճառով, որը COVID-ի հետ, COVID-ի հետևում, COVID-ի պատճառով, գնում է աշխարհում, տեսանելի եւ անտեսանելի, արդեն նոր տերմին կա, եթե մինչեւ այդ տերմինը համաշխարհային նոր կարգն էր, հիմա այլ տերմին է, համաշխարհային նոր վերակազմավորումն է, ռեսեթն է, միամիտներ։ 2000 տարի առաջ Աստված արդեն մեծ ռեսեթ արեց, մեծ վերակազմավորում արեց աշխարհին։ Ու մենք սպասում ենք դրա հետևանքին։ Ինչ պլաններ տեսանելի կամ անտեսանելի ունեն աշխարհը, գլոբալիստները, չգիտեմ ով, մեր կյանքում կատարվելու է Աստծո ծրագիրը, խոշորհաշվով։ Աստված իր իմաստությամբ ու կարողությամբ իրականացնելու է իր ծրագիրը։ Ու հիմա ինչ որ անում են մարդիկ նույնիսկ, ճիշտ Հիսուսի խաչելության ժամանակ, իրանց թվում էր իրանց ծրագիրն են իրականացնում։ Իրանք հավաքվեցին, խորհուրդ արեցին, որոշեցին հրեական սինոդրոմը ինչ անենք այս Հիսուսին, սպանենք։ Դե մենք իրավունք չունենք սպանենք, եկեք հանձնենք, թող հռոմեացիները սպանեն, մտածենք ոնց, չճշտավ խորհուրդ արեցին, մտածեցին, վերջում էլ այդ խեղճ Պիղատոսը քանի անգամ ուզեց արդարացնել, ասի, չէ, հանգարց բաց չթողաս, սպանի դրան, պիտի սպանես դրան, մենք որոշում ունենք։ Հետո Պետրոսը ասում է, Աստծո որոշումով էր դա, խեղճ միամիտ մարդիկ, ձեզ թվում էր դուք որոշում արեցիք, Աստված իր կանխատեսությունով, իր ծրագրի մեջ դա որոշեց։ Դա համար ինչ որ արվում է, չվախենաք։ Աստված իր ծրագրով է կատարում ամեն ինչ։ Ու մենք իր ժողովուրդն ենք եւ ինչ որ ինքը անում է մեր համար, այդ ծրագիրը մեր համար է։ Հալելույա։ Իհարկե մենք ունենք օրինակ այսօր մեր հետ չեն մեր շատ սիրելիները, որոնք անցած հարության տոնին միասին տոնում ենք, այսօր շատերը մեր հետ չեն, Տիրոջ հետ են, ոմանք շատերը, ոմանք հիմա տանն են, անկողնում են, ոմանք գուցե գերության մեջ են այս պահին, ոմանք սքի մեջ են, նեղության մեջ են, բայց հարությունը հենց դրա համար է կարևոր, որ ինքը հույս է տալիս մեզ բարի լուր է բերում, որ այն ինչ անբուժելի, անհույս իրականությունն էր, մահն էր, սատանայի իշխանությունն էր, հիվանդությունների առկայությունն ու գերությունն էր, այդ ամենը քանդվել է, մարդկային ողջ իմաստությունով, սատանայի ողջ զորությունով, դժոխքի ողջ կարողությունով, ամեն ինչ Աստված քանդել է Հիսուսի հարությունով։ Նրանք, ովքեր Հիսուսիններն են, Հիսուսի մեջ, ազատ են ու կարող են ազատ լինել։
բոլոր դիվական, մարդկային, ոչ մարդկային, չգիտեմ, ցավերից եւ այլից, դա համար Հիսուսի անունով մենք հրճակում ենք հարության հույսը։ Ու դա ամեն օր է, դա նշի որ այսօր ենք մենակ տոնում ենք։ Իդեպ նկատել եք, որ ինչքան են փորձում հարությունը փոխել ու զատիկ, ինչ զատիկ, ձրիկները նկարում, նապաստակ են, ինչ զատիկ, մենք տոնում ենք հարությունը Հիսուսի, մենք զատիկ չենք տոնում, մենք, չգիտեմ, ոչ հրեա ենք, հրեական զատիկ ենք տոնում, ոչ էլ նորոգտում չկա զատիկ, Հիսուս մեր զատիկը մորթվել է, մենք Հիսուսի հարությունն ենք տոնում։ Ապա երբ որ ես ողջունում եմ, չեմ ասում, շնորհավոր ձեր զատիկը, շնորհավոր հարության տոնը, Տերը հարություն է, Հիսուսի փառավոր հարության օրն է, հալելույա։ Ապա երբ որ շնորհավորում եք, մի ասեք, շնորհավոր զատիկ, ասեք շնորհավոր հարության տոնը։ Ինչ հարություն է, Հիսուս հարություն է անել։ Մենք այդ պատգամ ունենք։ Հետաքրքիր է, որ այն ժամանակվա ԶԼՄ-ն, որ ճիշտ ասած բոլոր ժամանակների ԶԼՄ-ն է, կանայք, առաջին ականատես եղան հարությանը, առաջին լուրը իրանք բերեցին։ Այդպես չի։ Ուրեմն 4 ավետարաններից ամենաերկարը Ղուկասու ավետարանն է։ Գիտեք ինչի՞։ Որը Ղուկասը հիմնականում կանանցից է լսել պատմությունները։ Դրա համար իրանք միշտ ավելի երկար են։ Եթե կնոջը հարցնի ժամը քանից, նա ինքը կասի ժամացույցը որտեղից է, ով այրան նվիրել, ինչ առիթով, եւ մի 10 րոպե տոն ասի ժամն էիր հարցնում, հա, ժամը։ Ու իդեպ Ղուկասու ավետարանը նոր կտականի ամենամեծ, ամենաերկար գիրքն է։ Նորից նույն պատճառով։ Այդ պատճառով է նաև որ կանայք ամենահիմնական հերոսներն են Ղուկասու ավետարանում։ Ու հետաքրքիր է ոչ միայն Ղուկասու մոտ։ Հայտնության գրքում բացական կերպարները բոլոր տղամարդիկ են։ Վերջում հայտնության գրքին կերպարները դառնում են կանացի, բայց անհատմեջ դրական էլ կան։ Կա մեծ անառակը, չէ, կարմիր հագած 7 գազանի վրա եւ բայց կա հարսը, չէ, վերջի դրական կերպարը, մարդկային դրական կերպարը, ինչպիսին է, կանացի է։ Կանայք ավելի, հալելույա, ամեն, Տիրոջը։ Ինչ ավելի տղամարդիկ չեն նեղանա, եղբայրները չեն նեղանա, ասեք, հալելույա, Տիրոջը։ Ամեն քույրերին էլ խոսքը վերաբերում, իրանք պիտի ամեն ասեն, ոչինչ։ Քեզ էլ որպես քույր կընդունենք, ոչ պրոբլեմ։ Մի հետաքրքիր բան էլ ասեմ կանանց վերաբերյալ, գրանք առաջ, լավ։ Ուրեմն երբ որ Աստված Ադամից Եվային ստեղծում է, նույն բայնը օգտագործած Եբրայերենում, ինչ որ Մովսեսը կառուցեց խորանը։ Եվ կառուցեց խորանը Մովսեսը, եւ Աստված կառուցեց Եվային։ Հետագայում ճիշտ խորանը, որտեղ մարդկային ու աստվածային հանդիպում են, դա ճիշտ կնոջ, հա, նոր կյանքի, նոր աստվածային իրականության դրսևորումներ։ Կինը ճիշտ են վայրն է, որտեղ աստվածային ու մարդկայինը միանում են իրար։ Հիշենք Մարիամին։ Սուրբ Հոգին եկավ եւ ծնվեց Հիսուս մարդը։ Կինը առաջին վկան է կյանքի։ Ամուսները, որ ամուսնանում են, շուտ մի ժամանակ հետո հնորություն չկա, չէ՞, հնորություն չկա, ում են հարցնում։ Կնոջը։ Առաջինով է իմանում ինքը։ Կապ չունի, որ տատիկը ինչ երազ է տեսել իր համար, չէ։ Համար երազ եմ տեսել։ Մինչև կինը ինքը չի ունենում, չէ, վկայություն։ Կինը առաջինն է, չէ, ունենում։ Համաձայն եք։ Ամուսնուն, լսի։ Ոնց որ թե հղի եմ, չէ։ Առաջինը կինն է, կյանքի վկան կինն է։ Ու այստեղ էլ տեսնում ենք հարության առաջի վկաները կանայք են։ Ճիշտ է, շատ լավ է, որ իրանք զուտ վկաներ եղան, ավետանները ոչ մի կին չգրեց, թե չէ մի ավետանը երևի այս գրքից մեծ կլիներ։
Ղուկասի պատկերն է, Ղուկասին անտար քուրս կնի այդ մասը անցնենք այդ հանդ Հովանես ասում էր, եթե Հիսուսի բոլոր գործերը գրվեին, չէ, աշխարհը բավարար չլինի։ Բավար կանայի գրեին, դեզերքը բավարար չլինի։ Ուզում անդրադառնանք հարության մի կարևոր ասպեկտին միասին։ Ուզում նույն Ղուկասի ավետանից ընթերցեմ հարությունից առաջ խաչելության իրականությունը, որտեղ իրականում խաչը հենց այդ կենտրոնն է։ Իզուր չի որ Պողոս ասում մենք քարոզում ենք խաչյալ Հիսուսին։ Հա, ես ձեր մեջ ասես չուզեցի որևէ այլ բան իմանամ, Կորինթացիներին առնի բացի Հիսուսից, Քրիստոսից եւ այն էլ խաչվածից։ Եկեք նայենք ինչու է խաչը այդքան կարևոր հարությունը հասկանալու համար, հարությունը տոնելու համար, հարությունը ապրելու համար։ Պետք է ընթերցեմ Ղուկասու 22-րդ գլխից 24-ից 49 խոսքերը։ Եթե մանավանդ չեք հասցրել այսօր Աստծո խոսք ընթերցել, միասին կընթերցենք մի քիչ մեծ հատված։ Եվ Պիղատոսը վճռեց, որ հրեաների խնդիրը ի գործ դրվի, եւ իրենց ուզածին դա Բարաբան էր, որ խռովության եւ մարդասպանության համար բանտներ դրված, արձակեց նրանց եւ Հիսուսը իրենց կամքին հանձնեց։ Ու երբ նրան տանում էին, Հիսուսին այսինքն, Սիմոն Կիրենացին բռնեցին, որ արտից էր գալիս եւ խաչը նրա վրա դրեցին, որպեսզի Հիսուսի հետևից բերի։ Եվ նրա հետևից, Հիսուսի հետևից գնում էր մի մեծ բազմություն մարդկանց, նաեւ կանանց, կանայք զգում եք, չէ՞, ամենտեղ Ղուկասի մոտ կանայք ներկա են։ Նաև կանայք, որոնց ողբում էին եւ լացում էին Հիսուսի համար։ Եվ Հիսուսը դարձավ նրանց եւ ասեց. «Ով Երուսաղեմի աղջիկներ, ին վրա մի լացեք, հապա ձեր անձերի վրա եւ ձեր զավակների վրա լացեք, որտեղ ահավորեր կգան, որոնց մեջ պիտի ասեն Երանի ամուլներին եւ այն որովայններին, որոնք չծնվեցին, եւ այն կրծքերին, որոնք կաթ չտվեցին, եւ այն ժամանակ պիտի սկսեն ասել լեռներին, մեր վրա ընկեք եւ բլուրներին մեզ ծածկեցեք, որտեղ եթե դալար փայտին այսպես են անում, հապա չորին ինչ պիտի լինի։ Ուրիշ երկուսին էր չարագործներ, բերեցին նրա հետ, որպեսզի սպանվեն։ Երբ գագաթ ասված տեղը գնացին, այնտեղ խաչ հանեցին նրան եւ այն չարագործներին էր, մեկը աջ կողմից, մյուսը ձախ կողմից։ Եվ Հիսուսը ասեց. «Հայր, ներիր սրանց, որտեղ չգիտեն ինչ են անում»։ Եվ նրա հանդերձները բաժանելու ժամանակ վիճակ ձգեցին, եւ մարդիկ կանգնած նայում էին, իշխաններն էլ նրանց հետ նախատում էին եւ նրան եւ ասում էին. «Ուրիշներին ազատեց, թող ինքը իրեն ազատի, եթե դա Քրիստոսն է, Աստծո ընտրյալը»։ Ծաղրում են նաեւ զինվորներն էլ, եւ իր առաջ էին գալիս, քացախ էին մատուցում եւ ասում էին. «Եթե դու ես հրեաների թագավորը, քո անձդ ազատիր»։ Եվ մի գիր էր գրված նրա վրա հունարեն ու լատիներեն եւ եբրայերեն գրերով, թե սա է հրեաների թագավորը։ Եվ այն կախված չարագործներից մեկը հայություն էր անում եւ ասում էր. «Եթե դու Քրիստոսն ես, ազատիր անձդ եւ մեզ էլ»։ Ավելի ճիշտ ընթերցանությունն է հունարենից պիտի ինչի դու Քրիստոսը չես, ազատի քո անձդ եւ մեզ էլ։ Իսկ մյուսը պատասխան տվեց եւ նրան հանդիմանելով ասեց. «Դու Աստծուց չես վախենում, որտեղ նույն դատապարտության մեջ ես, եւ մենք իրավունքով, որտեղ համեր արածների արժանավոր հատուցումն ենք ստանում, բայց սա ոչ մի վատ բան չարեց»։ Եվ ասեց Հիսուսին. «Տեր, հիշիր ինձ, երբ կգաս քո թագավորությունովդ»։ Հիսուսն էլ ասեց նրան. «Ճշմարիտ ասում եմ քեզ, դու այսօր իմ հետ դրախտում պիտի լինես»։ Եվ ժամը 6-ի ժամանակ էր, եւ բոլոր երկրի խավար եղավ, մինչեւ 9-րդ ժամը, եւ արևը խավարեց։ Եվ տաճարի վարագույրի մեջտեղից պատռվեց, եւ Հիսուսը մեծ ձայնով աղաղակեց եւ ասեց. «Հայր, քո ձեռքերն եմ աղանդում իմ հոգին»։ Ու երբ սա ասեց, հոգին տվեց։ Եվ հայրապետը եղած բաները տեսնելով Աստծուն փառք տվեց եւ ասեց. «Իրավցնե այս մարդը արդար էր»։ Ամեն։ Կարճ աղոթենք։ Տեր, մենք չենք եղել անձնապես այդ օրերին, այդ ժամանակ Երուսաղեմում, ու մեր աչքերով ականատես չենք եղել քո չարչարանքին կամ քո հարությանը, բայց մենք շնորհակալ ենք, որ այդ լուրը հասել է մեր կյանքի մեջ։ Ու երբ որ ընթերցում ենք այս խոսքերը, ճիշտ կարծես մեր պատմությունը ընթերցենք, ճիշտ կարծես մենք ականատես լինենք այնտեղ, ճիշտ կասկած անգամ
նշույլ անգամ կասկածի չկա մեր մոտ այդ պատմության իրականության իր փաստի եւ հետևանքի արժեքի իմաստով։ Ու սա միայն քո շնորհքն է, Տեր։ Ու գիտենք դու ավելին ունես մեզ հայտնելու հարության այդ կարևոր խորհրդի իրականության մասին, որպեսզի մեր ճանաչումը, մեր կյանքը, մեր վստահությունը, մեր ինքնությունը, ով լինելը, մեր հարաբերությունը քո հետ հենված լինի քո խոսքի, քո հայտնության, քո ճշմարտության վրա։ Օրհնիր մեզ այսօր քո հարության շնորհքը ու զորությունը ու կյանքը թող հայտնվի մեր մեջ ու մեր միջոցով ամեն ժամանակ քո փառքի համար։ Ամեն։ Առաջի բանը որ տեսնում ենք Պիղատոսի քայլերի մեջ Ղուկասը հատուկ ընդգծում է այդ ընտրության պահը, հա, երկուսն էին ու երկուսին հանեց իրենց առաջ եւ ասեց որն եք ուզում, ասին բանին Բարաբային Ազատի Հիսուսին խաչի։ Իրեք ինչի էր սա նման։ Սա նման էր 5 տականում քավության օրվա ժամանակ պիտի երկու նոխազ ընտրեին, բերեին Տիրոջ առաջ ժողովքի դուրսը եւ Տիրոջ առաջ վիճակ պիտի գցեին, թե որին պետք է սպանեն եւ որին պետք է ազատ արձակեն։ Ճիշտ Հիսուսի դեպքն էր։ Հանեցին ժողովրդի առաջ ու վիճակ գցեցին, առաջարկեցին, բայց այս անգամ ոչ թե Աստծո վիճակն էր, ոչ թե Աստծո ընտրություններով ապրիով զոհվի, ժողովուրդն էր ընտրում։ Բայց ընտրումերեն ինչը իրականում հենց Աստծո վիճակն էր կատարում։ Սրա համար, իդեպ մենք հայերենում նման արտահայտություն ունենք, ասում ենք ձայն ամբողջի ձայն Աստծո, այսինքն կամ շատերի ձայնը դա Աստծո ձայնն է, եթե շատերն են այդ ասում, ուրեմն Աստվածը դա ասում։ Միշտ չի դու դա ճիշտ է, բայց եկել է նաև այդ տրամաբանությունից, որ ամբողջը չէր հասկանում, որ իրականում անում է այն, որ Աստվածը որոշել, հա, Աստծո ընտրությունն է կատարում, բայց կատարում էր հենց այդ ղևտացիների օրենքով կատարվող ընտրությունը, քավության նոխազի, մեկը մեղքի պատարագ էր արվում, մեկը Տիրոջ առաջ քավության համար բաց էր թողնում։ Ու ճիշտ այդպես Բարաբային բաց թողեցին, վիճակ ընկավ, որ Հիսուսը մահանա, որ մեկին այս մեկը մեռնի, այն մեկը ապրի։ Ճիշտ կարծես ողջ այդ ընթացքը Աստծո օրենքով, Աստծո խոսքով, Աստծո նախասահմանությունով, Աստծո կամքով նկարագրած իրականությունը։ Ոչ մի բան պատահական չի կատարվում։ Գուցե շատ այնտեղ մարդկանց համար, ամբողջի համար, մասնակիցների համար ինչ որ սումբուր պատահական բաներ էին կատարվում, այս եղավ, այն եղավ, այ ես էլ պատահեց, վայ այն կա։ Մենք հիմա այս որոշեցինք։ Գուցե մարդկանց համար այդպես էր, հա, պահի տակ կատարվող ինչ որ որոշումներ էին։ Բայց Աստծո համար դրանք իր ծրագրի, իր նպատակի քայլ-քայլ իրականացումներ, այնպես ինչպես ինքը կանխատեսել էր, այնպես ինչպես ինքը ուզել էր։ Դամար կյանքում էլ իմ ինչ-որ կատարում է, գուցե ոմանց համար գլոբալիստների մշակածնա, չգիտեմ, մասոնների մշակածնա, չգիտեմ ում որոշածնա։ Մեր համար մենք քայլ-քայլ տեսնում ենք Աստծո ծրագիր, Աստծո ձեռքը, աշխարհը, կյանքը մարդկային իր տրամաբանական ավարտին բերելու եւ իր թագավորությունը հաստատելու մեջ։ Ամեն։ Որից հետո արդեն ողջ մնացած քայլերը նորից տեսնում ենք որպես հատուկ աստվածային նախախնամությամբ, աստվածային կամքով կատարվող բաներ։ Բերեցին իրեն Գագաթ ասված տեղը եւ խաչ անեցին նրան։ Վերջ 3 բառով խաչ անեցին նրան։ Նկատել եք այսօր ինչքան է արծարծվում Հիսուսի խաչելության այդ զգայական, ինքը ցավերի ապրում ոչ մի ավետարանի ինչ, Հիսուսի խաչելության ձևի վրա հատուկ ուշադրություն չի դարձնում։ Այսօր մենք ավելի շատ տենց զգայական հումանիստ ենք դարձել, դրա համար ավելի շատ Հիսուսը ինչ էր զգում, Հիսուսը ցավ էր ապրում, այդ մեխերը հարվածեցին իր ձեռքերին։ Ոչ մեկ ավետարանիչներից չի կենտրոնանում զգայական նման բանի վրա, որովհետև եթե կենտրոնացումը գնա դրա վրա, կորում է տեսակ ուշադրությունից, այն ամենակարևոր իրական առանցքային ճշմարտությունը,
Ոչ թե ինչպես խաչվեց Հիսուսը, այլ ինչու խաչվեց Հիսուսը։ Ղուկաս հատուկ նշում է, որ բերեցին Գագաթ կոչված տեղը, չէ՞, Գագաթագրված։ Երկու պատճառով, մեկ որ Ղուկասու լսարանը հիմնականում հեթանոսներ էին, որոնց համար հրեական անունները ոչ մի նշանակություն չունեին։ Երկրորդ, Ղուկասը հատուկ ընդգծում է տեղի կարևորությունը, իր նշանակությունը ավելի շատ, իր սիմվոլիկ նշանակությունը, խորհրդանշանական նշանակությունը։ Մյուս ավետարանում տեսնում ենք գանգի տեղեր կոչված, չէ՞, թե ժայռը գանգի նման էր, բայց Ղուկասը դա էլ չի նշում։ Գագաթ է նշում, հենց հունարենում գագաթ բառն է նշում Ղուկասը։ Դրանից առաջ մի քանի գագաթներում Հիսուսը որոշակի փորձառություններ ունեցել։ Սատանան հանել էր մի սարի գագաթ եւ այնտեղից ցույց էր տվել թագավորությունը աշխարհի բոլոր, չէ, եւ ասել էր իննա քեզ կտամ եթե ինձ կերկրպարես։ Դրանից առաջ ոչ թե փորձությունից, այլ խաչելությունից առաջ Հիսուսը բարձրացել էր մեկ այլ գագաթ իր աշակերտների հետ, որտեղ այլակերպվել էր եւ Աստված խոսեց, հայր ասեց, սա իմ սիրելի որդին է, իրան լսեք։ Բոլոր այդ գագաթների փորձառությունների ժամանակ հայտնվել էր Հիսուսի առաքելությունը։ Նույն Սատանան էր հայտնել դա։ Իր փորձության ձևով հայտնել էր այդ առաքելությունը։ Այս ամենը քեզ կտամ, եթե ինձ կերկրպագես։ Ինչի՞, որտեղ ինքը հասկանում էր, որ Հիսուսը ունի այդ առաքելությունը, ազգերը ժառանգելու առաքելությունը։ Իդեպ ինչ ձևով ձեզ Սատանան փորձում է, խոսում է ձեր առաքելության մասին։ Եթե ձեզ փորձում անձնական ֆինանսների մեջ, ուրեմն դեր ձեզ կանչել է ֆինանսների ծառայության մեջ։ Եթե կանչում է եթե փորձում է հարաբերության մեջ, դերը քեզ կանչել է ծառայելու հարաբերության մեջ։ Դրա համար շատերը փորձումներ, խնդիրներ անցնում եք թշնամու կողմից ոլորտներում, որոնք մտածում եք, որ ինչի՞ս տեղ, հա, կարծես թե տեղի ապահով իմ ուժեղ տեղն էր կամ հենց նրա համար, որը թշնամին շատ անգամ ավելի լավ է մեզանից տեսնում մեր կոչման, մեր ծառայության դաշտը։ Դա որ որտեղ խոցել է թշնամին, հենց այնտեղ ծառայելու ենք ու հաղթելու ենք իրան։ Ասեք ամեն ինչ համաձայն եք։ Հիմա այս բոլոր այդ գագաթների ժամանակ հայտնվել է Հիսուսի առաքելությունը։ Թե թշնամու կողմից, թե հոր կողմից։ Ու հիմա նորից այս գագաթում պիտի հայտնվի դա իր առաքելության տեղն է։ Ինքը գործ անում, որը դրսևորելու է իր ով է ինքը, ինչի համար է ինքը եկել այս աշխարհ։ Ու երբ որ ինքը վերջում աղակեց քո հոգու, քո ձեռքերի մեջ մազնում հոգին, այդ նշանակում է ինքը վերջացրեց իր առաքելությունը։ Վերջ, ավարտներ, գործը պրծավ։ Ճիշտ ոնց որ վերջ, այդ ինչ որ ասել էի, արեցի վերջ։ Իդեպ Ղուկասը չի նշում կատարվեց բառը, որպեսզի սխալ մեկնություն չունենա, որ ամեն ինչ արվել, այլ մենք անելու կարիք չունենք։ Այլ նշում որ Հիսուսը իր երկրավոր կատարվելիքը կատարեց, բայց ինքը շարունակում է գործել այնտեղ մեր համար։ Ամեն։ Գագաթի վրա Աստծո մարդիկ միշտ ունեցել են իրենց կոչման, իրենց առաքելության, այսինքն ինչ պիտի անեն Աստծո համար դրա տեսիլքը։ Աբրահամը տեսավ զոհասեղանը, Մովսեսը տեսավ խորանը։ Ինչ տեսավ Հիսուսը։ Հիսուսը տեսավ մեզ։ Տեսավ իր ժողովրդին, տեսավ իր խորանը, իր զոհասեղանը, իր թագավորությունը։ Ու ինչ որ հետո արեց Հիսուսը խաչի վրա, ինչպես ներկայացնում է Ղուկասը, կապ ունի դրա հետ, ինչպիսին է ինքը մեզ ուզեցել տեսնել, ինչպիսի համայնք, հասարակություն, ինչպիսի ժողովուրդ, ինչպիսի եկեղեցի է ուզել տեսնել։ Շատ ենք լսում, որ եկեղեցին շինություն չի, այո, շինություն չի, բայց եկեղեցին նաև կառավարությունը չի, կառավարման ձևը չի, ոճը չի, ծեսը չի, ձևը չի, այլ միայն իրականությունը, ինչը Հիսուսը այդ գագաթի վրա տեսել է եւ դրա վրա խոսել է։ Ճիշտ ինչպես Մովսես տեսավ խորանը եւ խորանը հայտնվեց, չէ՞, խորանը խոսվեց, նկարագրվեց։ Այդպես էլ խաչի վրա Հիսուսը այդ գագաթի վրա հայտնեց իր խորանը, իր տունը, իր ընտանիքը, իր համայնքը։ Եկեք հիմա նայենք։ 8 հիմնական բան ենք տեսնում, որ խաչի հետ կապված Ղուկաս ներկայացնում է։ Մենք բոլորը խորհրդապատկերում են մեզ իրականում, մեր իրականությունը։ Հիսուսի
հարությունով ինչը պիտի կառուցվեր, հա, խաչի վրա ինքը հայտնեց։ Առաջի բանը, որ տեսնում ենք, դա ներման աղոթքն է։ Ու միայն Ղուկասն է նշում է աղոթքը, հայրներ սրանց որտեղ չեն հասկանում ինչ են անում։ Ուրիշ որևէ ավետանիչ չի նշում սրա մասին։ Հիսուսի համար կարևոր է, ու մեզ համար կարևոր է, որ իր թագավորությունը, ներման թագավորությունը, որտեղ ունեցողը ծածկումը չունեցողի, որտեղ արդարը ոչ թե դատապարտում անարդարին, ոչ թե սուրբը մեղադրում է մեղավորին, այլ ծածկում է իրեն, որտեղ քո արդարությունը, քո առավելությունը ոչ թե քեզ ընդգծում է, հեռացնում է ուրիշներից, այլ հակառակը մղում է ծածկելու իրան, որտեղ մեղավորը սիրված է, ընդունված է, ոչ թե իր մեղավորության պատճառով, այլ կարիքի պատճառով։ Եվ արդարը նա որ ունի, ոչ թե իրան հեռացնում է, ոչ թե այդ ավելի այրունն է կանչում վրեժ, այլ կանչում է ներում։ Ու Պողոս ասում է, որ Հիսուսի այրունը ավելի այրունից ավելի լավ է խոսում։ Հիսուսի տեսած թագավորությունը, ներման թագավորությունը։ Մարդիկ չեն սիրում տկարներին, մարդիկ սիրում են զորավորներին, ունեցողներին, որովհետև մարդիկ սիրում են վերցնել։ Բայց Հիսուսի թագավորությունը տալու թագավորությունն է եւ տվողների թագավորությունը, որտեղ մարդիկ ոչ թե իրարից պատիվ են փնտրում, այլ իրար պատիվ տալիս են։ Ոչ թե մարդիկ իրարից օգուտ են փնտրում, այլ իրար օգուտ տալիս են։ Ոչ թե մարդիկ փնտրում են ուրիշի հաշվին կայանալը, այլ ուրիշներին կայացնում են սեփական անձի հաշվին։ Որտեղ ուրիշներից ոչ թե իրանք ընդգծում են, որ իրանք ավելի լավն են, այլ ուրիշներին ավելի լավն են դարձնում, ավելի լավն են տեսնում։ Հայրների սրանց որտեղ չեն հասկանում ինչ են անում։ Շատ ուրիշ պատճառներ կարող է լինել չներելու, իրանց դաժանությունը, իրանց սրտի խստությունը, իրանց չարությունը, իրանց ամեն ինչ հազար մի պատճառ կար դատապարտություն խոսելու։ Հիսուսը մի պատճառ գտավ արդարացնել։ Մեր հարաբերությունների մեջ մենք շատ անգամ նեղանում ենք, վիրավորում ենք եւ արդարացի է դա, որտեղ դիմացինը սխալ է եւ այլ։ Բայց Հիսուսի տեսած թագավորության մեջ որ դու գալիս ես հոր առաջ, հայրը չի ուզում լսի այն բոլոր հազար պատճառները, որով նրանք վատն են։ Ուզում է լսի մի պատճառը, որով իրեն կարող լավ լինեն, որով դու ծածկում ես իրենց։ Սա իր թագավորությունն է։ Երկրորդ բանը հանդերձներն են։ Հանդերձները բաժանեցին։ Դա սովորական գործառություն էր, մահապարտների հանդերձները բաժանում էին, բայց բաժանում էին այն դեպքում, եթե ինքը որևէ հարազատ բարեկամ չուներ, որ չէր գալիս պահանջելու իր ունեցվածքը։ Լավ, մահապարտիչ են ենթարկում, կյանքը խլում էին, բայց իր ունեցվածքը պետք է հասներ իր ժառանգորդներին։ Հիսուսի դեպքում զրկում են իրան իր ժառանգությունից։ Հիսուսի դեպքում ոչ մեկին չեն ուզում ճանաչեն, որտեղ ոչ ոք էլ չկանգնեց Հիսուսի համար, բոլորը փախան, բոլորը ուրացան Հիսուսին։ Իր աշակերտներն ասում են, չենք ճանաչում, ոչ մեկ չեկավ ասելու ես իր ժառանգորդն եմ, ես իր հետևորդն եմ, ես իր անկերն եմ, ես իր բարեկամն եմ, իր եղբայրն եմ, բոլորը վախեցել էին։ Հիսուսը մենակ է, դա մենակության նշանն էր։ Հանդերձներից զրկված, հա, ինքնությունից, արժեքից, կարևորությունից եւ ոչ ոք չի կանգնել կողքը ասելու ես քո ընկերն եմ, ես քո բարեկամն եմ։ Թագավորության մեջ կամ պահեր, որ դու քեզ մենակ կզգաս։ Երբ որ քեզ կթվա, որ քո շուրջը մենակ քեզնից ուզում են, քեզ չեն գնահատում, քեզ չեն սիրում, բոլորը ապրում են այդ զգացումը։ Հիսուսը ապրեց այդ խաչի վրա։ Բայց իր տեսածը այն էր, որ իր թագավորությունում ոչ ոք նյութական արժեքով կայացում չի փնտրել։ Երբ որ այդ հանդերձները բաժանում էին իրար մեջ, ոնց որ մարդը մահանում է, այդ ամենածանր պահն է մարդկային կյանքի, մարդը մահանում է, այն էլ երիտասարդ մարդը, երիտասարդ 30 տարեկան, 33 տարեկան տղամարդը մեղադրված, ու իրանք լավ գիտեն, որտեվ հռոմեացի զինվորները լսում էին Պիղատոսին, իրանց չէր հետաքրքրում հրեական աստվածաբանությունը, պատճառաբանությունները, իրանք լսում էին Պիղատոսին, Պիղատոսը հայտարարեց, որ մարդը արդար է, մահապատժի ոչ մի բան չունի իր վրա, ու իրանց համար դա էր կանոնը։
Իրանք սպանում էին այդ երիտասարդին այս հրեա ֆանատների պատճառով, իրանք նախանձի պատճառով։ Ու այդ ցավալի պահին փնտրել սեփական օգուտը, փնտրել ուրիշի հաշվին փնտրել օգուտ, ուրիշի ցավի հաշվին փնտրել սեփական օգուտը։ Այն էլ ինչ օգուտ, հանդերձ, կտոր, հա, վերջը։ Իր թագավորության մեջ չի լինելու, որպեսզի մեկը իր անունով, հա, փնտրի նյութական շահի օգուտը։ Ինչը ցավոք, այսօր տեսնում ենք լրիվ հակառակ, Հիսուսի անունով ավելի շատ նյութականության, նյութապաշտության քարոզչություն կա։ Բայց իրականում բոլոր նրանք, ովքեր նյութապաշտության մեջ են, ավետարանի հետ կապ չունեն, Հիսուսի թագավորության հետ կապ չունեն։ Հակառակը Պողոս ասում է Եբրայեցիներին նամակում, ասում որ ձեր ունեցվածքի կողոպտվելը ուրախությամբ ընդունեցիք։ Ճիշտ այդ սկզբունքի ընդունումն է, որ նյութական ինչ որ բարիքները, հարստությունը ծառայեցնել թագավորությանը, ոչ թե թագավորությունը ծառայեցնել նյութական բարիք կուտակելու համար, նյութական հարստություն հավաքելու համար։ Սա լրիվ այլ մտածելակերպ է, քան աշխարհը ունի։ Աշխարհում միշտ հարցում են, օգուտը ո՞րն է սրա, չէ՞։ Քո քյարը ո՞րն է ասում, միշտ օգուտը ո՞րն է, որտեղ գնում ես փող ես տալիս, օգուտը ո՞րն է, որտեղ աշխարհի մտածելակերպը օգուտի մտածելակերպ է։ Հիսուսի թագավորության մեջ օգուտը միշտ ուրիշներինն է, քոնը չի։ Սա մենք տեսնենք մի քիչ հետո, ոչ թե որ դու չունես, չես ունենում։ Դրանից ծնվեց սխալ ասկետիզմի, վանականության, որոնք հեռացան, կտրվեցին, զրկվեցին, մերժեցին որևէ հարստությունը, գնում էին մուրալու, այսինքն իրենք չէին աշխատում, չէին ստեղծում որևէ նյութական բարիք, բայց գնում էին մորում էին յուղերում բարիքները, նրանցից ովքեր ստեղծում էին դա։ Սխալ ծայրահեղությունն էր։ Չէ, աշխատիր, ունեցիր եւ օրհնիր։ Ունեցիր ինչքան կարող ես, ձեռք բեր ինչքան կարող ես, օրհնիր ինչքան կարող ես։ Սա ավետարանական, բողոքական շարժման սկզբունքներից է, նյութական ճիշտ, բայց ոչ ոք չի կապում իր ինքնությունը, իր արժեքը Հիսուսին, ովքեր Հիսուսիններն են նյութականի մեջ, որտեղ բոլորը հասկանում են։ Մի օր ամեն ինչ թողնելու ենք։ Ու մեր այդ նույն նյութը կամ քո դեմ է խոսելու, կամ քո կողմից է խոսելու, կամ քեզ կդատապարտի, կամ քեզ կարդարացնի, կամ որտեղ գրված է ողորմությունը ինչ է անելու, արդարանալու է, պարծենալու է դատաստանի դիմաց։ Եվ դատաստանը անողորմ է լինելու նրանց, ովքեր ողորմություն չեն անել։ Ողորմությունը միշտ տալու մեջ է, չփնտրելու մեջ է, հա։ Իր թագավորությունը նյութական չի ընդհանրապես, մամոնային թագավորություն չի։ Այ իրանից այդ կողմ, այնտեղ է նյութականություն, այնտեղ է մամոնայի պաշտամունքը, բայց իր տանը մամոնան ծառայ է ոչ թե տերը։ Մամոնան կա, բայց ինքը ծառայում է, եւ ոչ թե տիրում է։ Երբ որ Հիսուսին խաչում են, երևի ոմանք ուրախացան, հա, այն շորիմն առնելու, կռվեցին երևի, այդ վիճակ գցեցին։ Մյուս պահը, որ տեսնում ենք, նույնքան հետաքրքիր ու կարևոր է։ Բոլորը, թե քահանայապետները, թե ժողովրդի իշխանները, թե ժողովուրդը, թե զինվորները, թե իր հետ խաչված հանցագործները, ասում էին, եթե Քրիստոս չես, ազատի քեզ։ Հետո մենք հավատանք ազատի քեզ, ազատի քեզ։ Բոլորի խոսքը սա է, ազատի քեզ հավատանք։ Ոնց որ ինչ արժանքում խաչվել ես, ինչ արժանքում դու, եթե պնդում ես դու Աստծո ընտրյալն ես, Աստծո սիրելին ես, ազատի քեզ, ազատի քեզ։ Առաջի հայացքից թվում է սխալ բան չեն ասում մարդիկ այն իմաստով, որ եթե կարես ազատես, ազատի քեզ։ Իհարկե Հիսուսը կարող էր ազատել։ Նույնիսկ Գեթսեմանում ասես չեմ կարող խնդրել հորս ինչ անի։ Քանի գունդ լեգիոններ ուղարկի։ Նույնիսկ կարող է խաչի վրա խնդրել։ Ոչ մի խնդիր։ Խնդիրը ուրիշ բանի մեջ է, որ ազատի քեզը այդ հույսը տոն վրա ես դրել։ Հույսը քո վրա պետք է դնես մենակ։ Հույսը քո կարողության վրա դիր, քո ունեց դու քեզ ազատի։
չէ, քեզ ազատի, դու քեզ ազատի։ Եղունգ ունես գլուխդ քորիդ է ժողովրդական ասացվածքը։ Այսինքն որ մարդու փրկիչը ինքն է։ Եվ որ իմ արդարությունը իմն է, իմ կարողությունը իմն է, հա, ամեն ինչ իմն է, ես եմ իմ փրկիչը, ես եմ իմ Աստված իրականում։ Դա այսօրվա այս մարդկությունն է, ինչ կա մենք ենք, ինչ Աստված ինչ բան։ Մենք ամեն ինչ տրամաբանական, ամեն ինչ գիտությունով, ամեն ինչ ռացիոնալ, մենք մեզանով։ Արդարությունն էլ է մերը, չէ՞, մեր արդարությունն է մերը։ Մենք չունենք ակնկալիք ոչինչ, մեր ամեն ինչը մերն է։ Դեռ կարող ենք որոշենք թե զույգը ամուսնությունը ինչպիսին լինի, որտեղ մենք ենք մեր փրկիչը, մենք ենք որոշում ինչպիսին լինենք։ Մենք ենք մեր ազատողը, մեր խնդիրների լուծողները մենք ենք։ Մենք ունենք խնդիր այս հարցում, մենք որոշում ենք ոնց պետք է լուծենք այդ հարցը։ Ոչ թե Աստված է որոշում, ոչ թե Աստծո կամքն է, ոչ թե Աստծո խոսքն է, ոչ թե Աստծո սկզբունքներն են կարևոր, մեր ցանկությունները, մեր կարողություններն են կարևոր։ Մենք ենք մեր Աստվածը, մենք ենք մեր փրկիչը, ազատի քեզ։ Դա արեց Ադամը Եդեմում։ Եվ որ կերավ այդ պտուղից, այդ ես վերցնում եմ իմ ձեռքը իմ ճակատագիրը, ես եմ որոշում, ես եմ ուզում իմ որոշողը լինեմ իմ կյանքի, ազատի քեզ։ Մարդկության կարևորագույն խնդիրներից մեկը սեփական արդարության, սեփական կարողության, սեփական ցանկության ինքնահաստատումն է, ու դա էլ ասում էին Հիսուսը։ Ճիշտ Հիսուսին ուզում էին դարձնել իրանց նման, լիներ այդպես, ճիշտ ոնց որ մերպես եղի։ Մենք տենց ենք, մենք ենք որոշում, ուզեցինք էս սպանենք, որոշեցինք սպանենք, վերջացած, սպանեցինք։ Ու կապ չունի որ դու Աստծո ընտրյալն ես, դու Աստծո օծյալն ես, մեր բոլորի ուղարկված հույսն ու փրկիչն ես։ Էական չի, մենք այս բանը սա ենք ուզում։ Մեզ ուրիշ բան է ձեռ տալիս։ Մեզ ձեռ չի տալիս Աստծո որոշածը, Աստծո ուղարկածը, Աստծո հայտնությունը, մեզ ձեռ տալի մեր ուզածը։ Մարդկությունը ինքը իր փրկիչն է դարձել, եւ դա իր դատապարտության տեղն է, իր կորուստի տեղն է։ Մարդկությունը մոռացել է, ուրացել է Աստծուն։ Հիսուսի տանը, Հիսուսի տեսած այդ թագավորության մեջ, իր խորանի մեջ քո կամքը լինի, ինչպես երկնքում է, նույնպես երկրի վրա։ Ինչ ես ուզում որ անեմ։ Սա ուրիշ իրականություն է, սա ուրիշ մոտեցում է, որտեղ փրկիչը ես չեմ։ Փրկիչը ինքն է, սկզբունքները իրանն է, կարողությունը իրանն է, քո թագավորությունը, զորությունը ու փառքը։ Հայրները վերջը, նույն սկզբունքի իրականությունն է։ Ով է քո փրկիչը։ Եթե դու քեզ, ես, ինձ, ապահովում ենք որպես մենք ենք մեր փրկիչը։ Մեր որոշածով, մեր ուզածով, մեր ցանկությունով, մեր կարողությունով։ Դրա համար միշտ էլ մարդկային կյանքում տեղալնելու ստին, գողությանը, խաբեբայությանը, չարությանը, որտեղ մենք ենք մեր փրկիչը։ Որտեղ այդ ժամանակ ազատիր քեզն է։ Մենք ազատում ենք մեզ ստով, մենք ազատում ենք մեզ գողությամբ, մենք ազատում ենք խաբեբայությամբ։ Մենք մեր փրկիչն ենք։ Ու այդ նույն այդ միջոցները մեր փրկության միջոցներն են։ Հիսուսը խաչի վրա չիջավ այդ խաչից, թեև կարող էր, որտեղ ինքը մի հատ ուրիշ թագավորության թագավոր է, որտեղ փրկիչը Աստված է, որտեղ հոր կամքն է, հոր սկզբունքներն են։ Փրկությունը նրանով չի, որ խուսափեր խաչից, հոր կամքին դեմ գնալու գնով։ Փրկությունը նրանում էր, որ մնար հոր կամքի մեջ մահվան գնով անգամ, կյանքի գնով անգամ։ Դրա համար Հիսուսից հետո իր բոլոր հետևորդները, իրական հետևորդները գնացին խաչելությունների, սպանությունների, առյուծների մեջ, հարյուրներով, հազարներով ու չուրացան, որտեղ իրանց համար ավելի կարևոր էր իրանց փրկչին հավատարիմ մնալը, քան սեփական փրկիչը դառնալը։ Գիտեք, ինչքան են առաջարկել շատերին, այն ժամանակ հիմա էլ երբ որ հարյուրներով քրիստոնյաներին խաչում էին, որովհետև կայսրին չէին դավանում Տեր եւ Աստված, ասում էին, թե մի ձևական հարեք հիմա այնքան որ դու գաս այդ տաճարը, ծնկի գաս, մի բան ասա, կարևոր է չի ինչ կասես, ուղղակի թող բոլորը տեսնեն, որ դու եկար մի կսրտում ու ուրիշ բան ասա։ Ոչ։ Եկան հեշտ էր կոմպրոմիսի գնալը կյանքը պահելու համար, բայց իրանք չէին գնում կոմպրոմիսի հանուն կյանքի։ Կյանքը իրական չէր։ Հայտնության մեջ Լամար Հովհաննեսը ասում որ ինչ արեցին, իրանց կյանքը չսիրեցին մինչև։
ու դրանով հաղթեցին։ Որովհետև իրանք ուրիշ թագավորության մարդիկ են, այստեղ արդեն փրկությունը, ձևը մի բան է միայն, իր կամքը, իրան պատկանելը, իրան ճանաչելը։ Հիսուսի թագավորության մեջ իր կամքն է, դա համար ինքը Տեր է, որտեղ իր կամքը չի, ինքը Տեր չի։ Դա համար Հիսուսը շատերը կասեն այն օրը, Տեր, քոնով էս արեցինք, քոնով են արեցինք, բայց ես կասեմ բացահայտ, ես ես բնավ չէի ճանաչում։ Ես ես չեմ տեսել այնտեղ գագաթում։ Դուք լրիվ ուրիշ տեղ էիք, ուրիշ իրականության մեջ էիք։ Չորրորդը չարագործը։ Երկու չարագործ կային, հիշում եք, երկուսը սկզբից հայում էին, հետո մեկը տեսավ մի քանի բան, տեսավ Հիսուսի ներման աղոթքը, լսեց այդ աղոթքը, տեսավ Հիսուսի վերաբերմունքը իրեն խաչողներին, իրեն, մյուսներին, հանդիմանողներին, հայողներին, երևի մենք լնեին կամ այդ մարդը մտածի ես լնեի Մեսիան, սրանց կասեի, տո դուք արժանի եք Մեսիայի, տո շատ էլ լավ է, ձեզ պետք չի, չեմ իշնելու, որտեղ ձեզ Մեսիա պետք չի, արժանի չեք դուք Մեսիա լնելու, կմեռնեմ կգնամ, որ դուք առանց փրկիչ մնաք։ Գրված էր Հիսուսի վրա, չէ, 3 լեզուներով, եբրայերեն, հունարեն, լատիներեն, Հիսուս Քրիստոս հրեամայի թագավորը։ Մարդ Հռոմը ճանաչում է իրան թագավորը, հենց այնպես չէին գրել։ Թագավորը, որտեղ ներումը մեղավորների, ապստամուների ներման տեղ կա։ Դա որտեղ հիշիր ինձ քո թագավորությունով, ինքը անդրադարձան ինչ որ տեսել էր թագավորին, գրված Հռոմի կողմից հաստատված, որ պահում էր իրան թագավորի պես, ներող թագավորի պես։ Այդ թագավորի հետ ինքը կուզել էր, այդ թագավորի հետևորդ է, թագավորության մեջ կուզել էր, հիշի ինձ և որ գաց քո թագավորությունով։ Հիսուսին ասում էին, ուրիշներին ազատեց, ինքը իրան չի կարողանում ազատել։ Մեղավոր կարող չէ մտածել, որ փաստորեն, եթե ուրիշներին ազատել է, կարող իրան էլ ազատի, բայց ինքը իրան չի ազատում, բայց ուրիշներին ազատել է։ Այս թագավորը, որ ոչ թե ուրիշներին զոհում է հանուն իր ազատության, միշտ այդպես է, չէ, պահել թագավորին, կյանքը դնել թագավորի համար, թագավորը ապրի։ Այստեղ ուրիշ թագավոր է, իր կյանքն է դնում, որ ուրիշները ապրեն։ Ինքը ուրիշներին ապրեցրել է, հիմա էլ իրան կարա ինքը իրան ազատի, բայց չի ազատում։ Ես կուզեմ այդ թագավորի հետ լինեմ, այդ թագավորի ծառան լինեմ։ Ինք շատ թագավորներ տեսել, Հերովդեսին տեսել, Պիղատոսին տեսել եւ այլն, բայց սենց թագավոր չէր տեսել։ Ասեց հիշի, ես կուզեմ քո հետ լինեմ, քո թագավորության մեջ լինեմ։ Հիսուսի պատասխանը, ճշմարիտ ասում քեզ, այսօր իմ հետ կլինես դրախտում։ Այսօր իմ հետ։ Ես մտածում մնացած ամեն ինչը անիրական է, երբ չէր լսում այդ մարդը, որտեղ կարևորը այսօր ու իր հետ։ Մեր քրիստոնեական կյանքը իրականում դա է, այսօր ու իր հետ է։ Ոչ թե մի օր ինքը գա մենք կլնենք իր հետ, մենք արդեն իր հետ ենք, մենք այսօր ու իր հետ ենք։ Ու այդ պատասխանը այսօր իմ հետը, ես կարծում եմ ամեն իրակպես Տիրոջը փնտրող, սիրող մարդու ամենացանկալի բառերն են, որ Տերը կասի այսօր իմ հետ։ Ամեն։ Իր թագավորության, իր տեսածի մեջ, իր տեսած թագավորության մեջ, ամենքը չէին կարող թագավորի հետ լինեին։ Նրանք հատուկ ընտրված մարդիկ են, որն էլ ամեն օր չէին կարող։ Հիշում եք Հեսթերը ինչքան պիտի սպասեր, որ թագավորի մոտ, այս մի հատ ուրիշ թագավորություն է, որտեղ ամեն մեկը այդ թագավորության իր թագավորն է իր հետ, ամեն օր իր հետ է, ամեն օր իմ ու քո հետ է, ճիշտ ինչպես ինքը մեզ ասում է այսօր իմ հետ, այդպես էլ ոնց որ ինքը իրան ասում, չէ, այսօր ես քո հետ, այսօր ես քո հետ, ամեն օր ինքը մեր հետ, ու ամեն օր մենք իր հետ։
Եթե դրախտը մահն էր, որտեղ իրանք մեռնելու էին, չէ՞, այսօր իմ դրախտում, բայց իրանք մահանում են։ Էական չի արդեն իրականում որտեղ։ Այսօր իմ հետ հիվանդանոցում, այսօր իմ հետ ծերանոցում, այսօր իմ հետ որբատանը, այսօր իմ հետ աղքատների մոտ։ Կարևորը իր հետ ու այսօր, որտեղ ինքը այսօր ընդեղ ազում լինի։ Համար ես ու դու էլ այսօր որտեղ է ինքը մեր հետ, ընդեղ լինենք։ Հիվանդի կողքին, կարիքավորի կողքին, սովածին կերակրելուց։ Իր թագավորությունն է այդպեսին։ Ուզում ես իր հետ լինես, իր թագավորության մեջ լինես, պիտի լինենք որտեղ ինքը է լինելու։ Դրախտը հին կնայք պարսկերեն բառից է գալիս, որտից մեր պարտեզ բառն է, փարե դեզարային կարծեմ այդպես է հնչում ինքը, որ նշանակում է ցանկապատված, դից առանձնացված, կտրված մի տեսակ, այդ այն այգին է, որը առանձնացվել է մյուսներից, ինքը յուրահատուկ պատկանելության տեղն է։ Ու պատկերացնում եք այդ մեղավորին, որ ոչ մի լավ բան չէր արել, մինչև այդ պահը, էլի չէր անում, անելը վերջացել էր, բայց դարձավ թագավորության մասը։ Ու այդ պահից այսօր իմ հետ դրախտում կլնես, մնացածի համար ինքը նույն չարագործն էր, պատրաստված մեռնելու, բայց երկնքի համար առաջի փրկվածն էր Հիսուսի այրունով։ Դա Հիսուսի այրան կարողությունն էր ցուցադրում։ Ու աշխարհը չէ տեսնում դա։ Չէ, աշխարհը տեսնում է չարագործ, որը մահանում է ու արժանի է մեռնելու։ Բայց երկինքը ուրիշ բան էր տեսնում։ Աշխարհը մեզ այլ աչքերով է նայում թագավորության մարդկանց, բայց երկինքը այլ աչքերով է նայում։ Պատկերացնում եք, նու Հիսուս առաջինը մահացավ, չէ, ինքը շուտ հոգին տվեց, հետո օրվա վերջում եկան կոտրեցին նրանց ոսկորները, իդեպ դա Հիսուսի վերջի մարգարեությունն էր երկրավոր կյանքում, այսօր իմ դրախտում կնես, 3 օր մոտ տևում էր մահը խաչվածների, ու այն որ այսօր կնես, նշանակում է այսօր կմահանաս, դա մարգարեություն էր։ Որտեղ Հիսուս չէր չարչարվում ֆիզիկական իմաստով խաչի վրա, շարունակում էր լինել ով է ինքը։ Իր խաչը չէր դադարեցնում իրեն լինելուց ով է ինքը, հակառակ ավելի ընդգծում էր ով է ինքը, ոչ թե դադարացնում էր։ Համար որ ես ու դու ինչ որ նեղություն ենք անցնում, թող այդ նեղությունը, դժվարությունը չդադարացնի ով ենք մենք, հակառակ ավելի ընդգծի ով ենք մենք։ Նեղություն ես անցնում, ավելի առատաձեռ եղի, ավելի ողորմած եղի, ավելի ով ես դու Տիրոջ մեջ, ավելի այդտեղի։ Թող ավելի ընդգծի, շամին է որ վախենա կպնելու, որտեղ կպնումը մենք ավելի լավն ենք դառնում, ոչ թե ավելի վատն ենք դառնում։ Պատկերացրեք Հիսուս դեպի մահացավ գնաց, դրախտում է, մահացավ այդ նախկին չարագործը, որը արդեն խաչի վրա ամոթ չէր չարագործը լինել, խաչի վրա ամոթ չէր, վախենալու չէր մահը, որտեղ Հիսուսը փոխեց ամեն ինչ։ Ուրեմն եկել է դրախտի դարպասների մոտ, բարոյձես, ով եք, այս ինչան այս ինչը, մի րոպե, որ եկեղեցու եք, ոչ մի, ինչ-որ բարի բան արել եք, չեմ հիշում, կարող է, չեմ նկատ, ինչ-որ բարեգործական ծառայությունների, ինչ-որ բանի մասը չէ, բացարձակ, բա ինչ եք արել, դե մի քիչ գողացել եմ, մի քիչ թալանել եմ, մի քիչ խաբել եմ, մի քիչ, բա ինչ գործ ունեք այստեղ։ Բացարձակ։ Որովհետև այն Հիսուս ջան, ինքը իմ հետ է։ Սա փրկության շնորհքն է, որ ոչ մեկիս մենք չենք փրկում մեզ, մեր բարի գործերով չի, մեր կարողությունով չի, այլ իրան ճանաչելով է, իրան ընդունելով է, այսօր իմ հետով է, որ մենք իր հետ ենք։ Եթե մինչև այդ բոլոր արդարների այրունը դատապարտություն էր բերում, այս այրունը փրկություն բերեց։ Հետո խավարումը, 5-րդը, գիտեք խավարման մասին պատմական փաստ կա, Օրիգենը, Եվսեբիուսը, Ֆլեգոնը, հռոմեական պատմիչը, բոլորը խոսում են, որ խավարում է եղել։ Արտասովորը այն էր, որ խավարումը 3 ժամ տևեց։ Խավարումները փոքրիկ տեղանքում րոպեներ են տևում։
3 ժամ դա շատ մարտասովոր երևույթ էր, կանգնել էր լուսինը։ Լուսինը շատ արագ է շարժվում։ Մոտ 3000 կմ/վ կարծեմ չի լավ է։ Ու այդ արագությամբ րոպեներ է տևում, երբ որ խավարումը տեսել եք, մենք ականատես եղել ենք, չէ՞, խավարումներին։ Պետք է հասցնել շուտ տեսնել, որտեղ խավարումը անցնում է։ 3 ժամ դա արտասովոր երևույթ էր։ Իսրայելի համար նշան էր, որտեղ Տիրոջ օրը խավարում պիտի լիներ, դա Տիրոջ օրն էր, պիտի հասկանային, որ Տիրոջ օրն է եկել։ Հատուկ Տերը ուշադրությունը դարձնում է տորվան։ Վարագույրը պատրվեց։ Վերևից ներքև, նորից Տալմուդում, որի մի մասը Գեմարան էր, գիտեք Տալմուդը հավաքածուներ էր, որ հավաքվեց, այդ Գեմարայից հիշատակություն կա, որ Երուսաղեմի ավերումից 40 տարի առաջ մի քանի բան ա եղել, արտասովոր վարագույրն ա պատրվել, տաճարի մեծ դռները, որոնք մի քանի հոգով են բացվում, փակվում, իրենց բացվել են, առանց որևէ մեկի մասնակցության, տաճարում ձայներ են լսվել, փսփսոց ձայներ առանց մարդ լինելու, եւ այլ ինչ-որ տարօրինակ նշաններ են եղել, ու հենց այն ժամանակ 40 տարի Երուսաղեմի ավերումից առաջ մոտ, դա Հիսուսի մահվան տարիներ։ Ինչու՞, որովհետև եթե բոլոր կրոնների ներառյալ հրեականությունը, ուրեականությունը, բոլոր կրոնների մեջ պաշտամունքը դա հատուկ մարդկանց, հատուկ ժամանակ, հատուկ ձևով, հատուկ օրերի իրականությունն է, հիմա չկա այդ հատուկ լինելը։ Այդ նշանակում ամեն ուրեք, յուրաքանչյուր մեկի կողմից, յուրաքանչյուր ձևով, յուրաքանչյուր տեղում, յուրաքանչյուր ժամանակ պաշտամունքն է։ Այն ինչ որ հետո Հովհաննեսը կհիշի Հիսուսի խոսքերը Սամարացի կնոջը հոգով ու ճշմարտությունով։ Ոչ սարի վրա, ոչ որևէ տեղում։ Որը ազատ է ներկայությունը բոլորի համար։ Հիմա հատուկ մարդ պետք չի։ Հատուկ մարդը արդեն երկնքում է մեր համար։ Հատուկ զոհ պետք չի, հատուկ զոհը արվել է, հատուկ ժամանակ չի, ամեն ժամանակն է հատուկ արդեն։ Տիրոջ ընդունելի տարին է, Տիրոջ ընդունելի ժամանակն է։ Այդ ամեն ժամանակ, ամեն վայրկյան ընդունելի ժամանակն է արդեն։ Մեր պաշտամունքը չի սահմանափակվում այս տեղով, այս վայրով, այս ձևով։ Ու ցավոք կարելի է եկեղեցիներ գտնել, հա, չեմ խոսում ուրիշ բան, որ հանկարծ մի քիչ այլ ձև եղավ շեղումը, նստելու, խոսելու կամ եւ այլի, վերջ պաշտամունքը խախտվել է։ Պաշտամունքը չի խախտվում։ Իր թագավորության մեջ պաշտամունքը սրտի խնդիր է, ոչ դիրքի, ոչ ձևի, ոչ օրվա, ոչ ժամանակի, ոչ որևէ այլ իրականության, այլ սրտի, որտեվ մինչև այդ սիրտը փակ էր։ Եզեկիելում ասում է կհանեմ քարեղեն սրտեր եւ նոր սիրտ կտամ ձեզ։ Սրտի խնդիր էր, սիրտն էր փակ, հիմա սիրտը բաց է արդեն։ Ու քանի որ սիրտը բաց է, մնացած որևէ իրականություն արդեն արգել չի, որտեվ ինչպես մեղքն է սրտում, տենց էլ պաշտամունքն է սրտում։ Ինչպես մեղքը կարելի է թաքցնել սրտում ու չերևա, ոչ ոք չտեսնեն, այդպես էլ պաշտամունքը կարելի է սրտում ունի, ոչ ոք չարգել իրանք ես։ Ոչ տեղով քանդեցին տեղը, հետո ինչ իմ սրտում է։ Ժամանակը, ժամանակը չի, իմ սրտում ամեն ժամանակ է։ Ամեն ուր ենք, որտեղ ենք։ Մեր պաշտամունքն է, որտեղ այսօր իմ հետ է ինքը։ Ամեն ժամանակ։ Եվ հետո մահը։ Մահը հետաքրքիր ձևի կատարվեց։ Նախ շուտ էր, դեռ 3 օր պիտի չարչարվեին, 3-րդ օրը նոր մահանում էին։ Երկրորդ, քանի գնում էր մարդկային ուժերը սպառվում էր այդ կախված վիճակից, ծանր շնչելուց եւ քանի գնում են սկսում են վատ խոսել։ Ոչ թե Հիսուսը հստակ խոսում է, վերջում աղաղակում։ Բարձր ձայնով գրված է գոռաց։ Այդ բարձր ձայնով աղաղակելը ու ասելը, ոնց որ հայր, վերջ։ Ամեն ինչ որ պետք էր արվեց, հիմա քո ձեռքերի մեջ եմ հոգին հանձնում, ու հանձնեց հոգին։ Հովհաննեսի մեջ նկարագրում որ իրավունք ունեմ դնելու, իրավունք ունեմ վերցնելու։ Ես եմ տալիս, ոչ ոք չի խլում ինձանից։ Այսինքն ոչ թե Հիսուսը մահացավ, որտեվ դատապարտված էր մահանալու, այլ մահացավ, որտեվ իր ժամանակը լրացավ երկրավոր ու որոշեց գնալ։ Սա է պատճառը, որ հարյուրապետը հռոմեացի ասեց. «Վաու, այս մարդը իրոք արդար էր, այս մարդը իրոք Աստծո որդի էր»։ Մահը դեր չունի իր թագավորության մեջ։ Մահը ընդհանրապես մի կետ է, որտեղ մարդը վերջացրել է իր անելիքը եւ գնում է։ Մահը մեր համար ընդհանրապես մեր անելիքը վերջացրած լինելու
եւ տուն գնալու պահն է։ Ուրիշ ոչինչ բան։ Աշխարհի համար մահը կորուստի տեղ է։ Աշխարհի համար մահը վերջ եւ վերջի տեղ է։ Մեր համար մահը, ոնց ասում մահը ձեռբերում է, որովհետեւ իր թագավորության շահը, թագավորության մեջ իրենների համար մահը ընդամենը նշանակում է վերջացրին գործը, մեկը շատ արեց, մեկը քիչ արեց, բայց վերջացրեց, գնաց տուն։ Պողոս ասում է Ֆիլիպեցիներին ինձ ավելի նախընտրելի է կարծես, գնամ Տիրոջ հետ լինել ավելի ցանկալի է։ Ձեր հետ մնալը ինչա օգուտ է, որովհետև գործ եմ անում, տենց ասած, ծառայում եմ, ձեզ է պետք։ Մահը ճիշտ այդ կետն է, որտեղ գործերը վերջացրինք, գնացինք հանգստի, գնացինք տուն։ Մահը չունի են, ուրա մահ քո խայթոցը, ուրա քո վախը, այն ինչով վախեցնում է բոլորին Հիսուսինների համար, իր տնեցիների համար, այդպես ասած, մահը չունի այդ վախ, որտեղ իր համար չուներ, դա մեր համար էլ չունի։ Դավար մենք մահին ուղղակի պատրաստվում ենք, հասցնենք գործերը անենք։ Հասցնենք մինչև այդ օրը գա, որ մենք պիտի գնանք, այն ինչ որ մերն է, ինչ որ մեր բաժինն է, մեր անելիքն է, հա, մեր գործելիքն է, մեր տալն է, մեր ողորմալն է, ծառայելն է, վկայելն է, ինչ որ մերն է, մեզ հասանելի անենք։ Նույն Հովանու ավետանում Հիսուսի աղոթքի մեջ տեսնում ենք Հիսուս ասում է, հայր, այն գործը, որ դու ինձ տվեցիր, ավարտեցի։ Վերջ։ Կարևորը հասցնենք մինչև այդ ինչ որ մեզ տրված է, ինչ որ մեր բաժինն է անելու։ Ամբողջը չենք անելու, ողջ աշխարհին չենք ավետանելու, ողջ աշխարհին չենք փրկելու, ոչ բոլոր սովածներին չենք կերակրելու, բոլոր աղքատներին չենք հոգ տանելու, բայց մեզ տրվածը անենք։ Գտիր քո տրվածը, մինչև մահը չի եկել։ Քան դեռ մահը չի եկել։ Մենք մահից չենք վախենում, չենք էլ ցանկանում, ես չի որ ախ, երբ ենք մեռնելու։ Դա չի, չէ՞։ Մենք ուզում ենք ապրենք, բայց ապրենք, որտեվ մեզ բան կա տրված անելու, վերջացնենք։ Չգիտեմ եղել է թե չէ, բայց շատերից լսել եմ որոշ պահեր կան կյանքում, երբ որ դու կարող մտածես վերջ, երևի հիմա է վերջը։ Հիմնական դա լինում է, եթե օրինակ, չգիտեմ, հիվանդության պահը ու ինչ-որ ծայրահեղ վիճակով դու մտածում ես երևի վերջ, սա վերջն է։ Մեկ էլ նայում ես, ասում ես, ախ, էսի կիսատ թողեցի, սա այսպես պիտի անեի, նա այնպես պիտի անեի։ Մենք միշտ այդ կիսատի զգացումը ունենք։ Բայց երբ որ գա այդ պահը, լավ կլինի, որ նայենք հետ, ասենք Տեր, քո լրով քո ողջ կամքը կատարեցի։ Ես հավատում եմ, որ Աստված ամենքիս ուզում է հասցնի, հա, ամենքիս ուզում է այդ պահը, որ կամ մահով են գնալու, կամ Տերն է գալու գնալու ենք։ Ամեն դեպքում ինչ որ մի պահ կա, որ այս գործերը վերջացնելու ենք։ Մեր այս երկավոր այս ընթացքը, այս մարմնի մեջ վերջացնելու ենք։ Համար լավ կլինի այդ պահը, որ կասենք հայր, քո ձեռքերի մեջ եմ հանձնում, օքեյ, վերջ, արել եմ, վերջացրել եմ, պատրաստ եմ։ Ամեն։ Հալելույա։ Մեկինը շուտ, մեկինը ուշ, գուցե կարճ կամ երկար, բայց բոլորս այդ պահին գալու ենք։ Եվ ավարտը հարուրապետը դավանեց։ Այն ինչ որ Հիսուսին ասում էին իջի քո հավատանք, եղավ առանց իջնելու։ Որտեվ երբ որ կամքի մեջ է մարդը Աստծո, Աստված է լուծում խնդիրները, Աստված է կատարում իր կամքի իրականացումը, ուժով չի, զորությունով չի, ասում է Տերը, իմ հոգիով է։ Ինչն է Հիսուսի մահվան նպատակը, ազգերի ապաշխարություն, ազգերին թագավորություն բերելը, չէ՞։ Ու այս հիմա հռոմեական այս քաղաքացին, հարուրապետը, որ հարյուրավոր տենց խաչելություն էր տեսել, մի դավանանք անում կարևոր։ Իրոք այս մարդը արդար էր։ Այդ նշանակում է իրանք բոլորը մեղավոր են։ Իրանք բոլորը անձավոր են, եթե ինքը արդար է։ Ինչ ապաշխարություն, եթե ոչ սեփական մեղավորության ճանաչումը եւ արդարության, իր արդարության ճանաչումը։ Սկսում է տեղից փրկությունը, չէ՞։ Սկսվեց փրկության նոր ընթացքը Հիսուսի անունով։ Երբ ինքը տեսավ, ինչպես է խոսում Հիսուսը այդ հանցագործին, ասում այսօր իմ հետ դրախտում կլնես, չասեց այսօր իմ հետ մահվան մեջ կլնես։ Այսօր երկուսը էլ կմեռնենք իրար հետ։
այսօր իմ դրախտում կլես։ Ու հեթանոսի համար տեսնել կյանքից այն կողմ, մահից այն կողմ, մի իրականություն, որին մեկն էլ չէ, լավ ասես, մեկն է երևի մի քիչ։ Ասենք հանցագործին լավ, Հիսուսը ենթադրենք ֆանատիկ կրոնական էր իրանց համար։ Հո հանցագործն կյանքի մարդ էր այդպես ասած, չէ՞, տենց որին հնարավոր չէ, դա կյանքի տղա էր, հնարավոր չէ տենց բաներով խաբել։ Եթե այս մարդն էլ է, մի բան կան, ուրեմն։ Մի բան կա, որ մենք չգիտենք, չենք հավատում, չենք ճանաչում։ Ամենամեծ ավետարանչությունը դա փոխված կյանքն է։ Ամեն։ Եթե մեր կյանքը փոփոխություն չունի, մեր սիրտը զորություն չունի սիրելու, մեր բառերը զորություն չունեն ազդելու։ Համար այնքան լիքն է այսօր փուչ խոսքերը, վկայության, բայց նայում են մարդու կյանքում ասում են, քո ասածը լավն է, բայց քեզ նայելով այդքան էլ հավատես չի գալի, ինչ դու ասում ես։ Հիսուսի ավետարանչությունը դա իր կյանքն էր։ Խաչի վրա հայտնվեց ինչ է աստվածային կյանքը, ինչպեսի կյանքը կառուցում էր մեջ Աստված, ներման կյանք, նյութական կախվածությունից առանձին կյանք, ազատ կյանք, սեփական արդարությունը ու կարողությունը հաստատելուց ձերբազատված կյանք, որտեղ ոչ թե մենք ենք մեզ ազատում, մեր ազատողը ինքն է, այդ իմաստով, սկզբունքների ճշմարտության, փրկության իմաստով, որտեղ չարագործներ ապաշխարում են, դառնում են քաղաքացիներ երկնքին, որտեղ այսօր Հիսուսը իր ամեն օրվա իրականությունը, որտեղ պաշտամունքը ամեն ուրեկան ու ամեն ժամանակ, եւ որտեղ մահը ընդամենը երկավոր ընթացքի ավարտն է դեպի հավիտենություն մուտք ունենալու հնարավորությունով, եւ որտեղ հարուրապետները, հեթանոսները այլոք դավանում են Հիսուսի փրկիչ լինելը։ Սա մեր հարության իրավունքն է, հարության խորհուրդն է, հարության տոնելու հիմքն է, դա բան ինչ որ տոնում ենք սրա շնորհիվ։ Հիսուսի չարչարանքը դա զուտ ինչ-որ ֆիզիկական կամ այլ չարչարանք չէր, դա շատ գործ էր կառուցելու իր թագավորությունը։ Առանց չարչարվելու, ոչ թե տառապելու իմաստով, այլ գործ անելու իմաստով չկա արդյունք թագավորության մեջ։ Մարդը ստեղծվեց, որպեսզի ինչ աներ, գործեր, հա, մարդը պիտի գործի իր այգին, գործի իր թագավորությունը, գործի իր արդյունքը։ Դա որ մենք էլ ենք գործում։ Մենք շարունակում ենք գործել, ինչ որ Տերը գործել է։ Մենք շարունակում ենք չարչարանքը Հիսուսի այդ իմաստով։ Դա որ ցանկացած քայլ, որտեղ Աստծո կամքի համեմատ ինչ-որ քայլ կա, չարչարանք է պահանջելու, հեշտ չի լինելու։ Զոհաբերության տեղ կա, անձնարարության տեղ կա։ Դա որ լավ ամուսին լինելը զոհաբերություն է պահանջում, լավ ընկեր լինելը զոհաբերություն է պահանջում, լավ եկեղեցու անդամ լինելը զոհաբերություն է պահանջում, լավ ծառայող լինելը զոհաբերություն, ամեն ինչ զոհաբերություն է պահանջելու։ Չարչարանքի տեղ կա։ Երեսի քրտինքով պիտի հացը վաստակվի։ Դա իրականությունն է, որով շարունակվում է, ու մենք էլ մասնակից լինելով իր չարչարանքին, այն ինչ որ ինքը տեսել է այն գագաթում, կառուցում ենք իր թագավորությունը։ Դա որ Պողոս ասում էր, ես Տեր Հիսուսի ինչ եմ անում, վերքի նշանների մարմնի վրա եմ կրում։ Եվ իր չարչարանքների պակասը լրացնում եմ իմ մարմնով։ Նկատի չուներ, որ Հիսուսը խաչի վրա կիսատ մնաց, հիմա ինքը պիտի լրացնի։ Այ հենց այդ գործը, չարչարանքների գործը, ու այսօր մեր հերթն է շարունակելու չարչարանքի գործը։ Ես ու դու, եթե ուզում ենք կամ հավատում ենք, որ մենք պատկանում ենք Հիսուսին, ուրեմն շարունակում ենք իր գործը։ Կգա այդ օրը կվայելենք։ Հիմա գործելու ժամանակն է։ Հիմա չարչարվելու ժամանակն է։ Ինքը հարություն առավ, որպեսզի իրականացնի մեր իր հետ մասնակից լինելը։ Ինքը հիմա չի նստած երկնքում ուղղակի վայելում է երկինքը։ Ինքը շարունակում է գործել։ Այսօր մեր հետ, այսօր քո հետ։ Ուր ես այսօր գնալու այստեղից իր հետ։ Տեր որտեղ ես ուզում։ Ամեն մեկս պիտի գտնենք իր ուզած տեղը, իր հետ լինենք, որտեղ ամենալավագույն տեղը դրախտն տեղը, որտեղ ինքն է, իմ հետ դրախտում, իր հետ լինենք։ Ուզում նաև
քանի որ մենք ամեն զատիկին միասին տոնում ենք Տիրոջ հաղորդությունը։ Խնդրեմ եղբայրներին պատրաստ են հաղորդությունը։ Մենք էլ միասին աղոթքով գանք Տիրոջ առաջ, մեր սրտերը բերենք, եկեք տեսնենք ինչ որ Տերը տեսնում էր այդ Գողգոթայի այդ գագաթից, ինչպես Մովսեսը խորանն էր տեսնում այնտեղ, ինչպես Աբրահամը զոհասեղանն էր տեսնում, ու Տերը տեսնում էր մեզ իր թագավորության մեջ, մեզ իր փառքի մեջ, մեզ իր ժառանգության մեջ։ Եկեք մենք էլ տեսնենք, ու տեսնենք այդ ժառանգության, այդ թագավորության, այդ փառքի բնութագծերը ունենք մեր կյանքին։ Ինչքան ենք մենք ներող, ծածկող, ողորմած, բարեխոսող, ինչքան ենք մենք նյութապաշտ կամ կախված նյութականությունից, ունենք, ուրախանում ենք, կորցնում ենք, լացում ենք, ինչքան ենք մենք մեր փրկիչը, թե Աստված է մեր փրկիչը, մեր պարագաների, մեր սկզբունքների, մեր խնդիրների, արդյոք մենք այսօր ու իր հետ ենք, ամեն օր, արդյոք մեր պաշտամունքը կիրակից կիրակի է, թե ամեն օր, ամեն ժամանակ, որտեղ մեր սրտում այդ պաշտամունքը։ Հայր Հիսուսի անունով, անսահման շնորհակալ ենք, որ դու վերջ դրեցիր մարդկային արդարությանը խաչի վրա, վերջ դրեցիր նյութապաշտության այդ մամոնայի պաշտամունքին, մամոնայի տիրապետությանը, վերջ դրեցիր մարդկային արդարությանը, որով դատապարտություն է ուրիշներին ավելի լավը լինելու, ու այդ ավելի լավ լինելու իրավունքով խլելու իրավունքը, նսեմացնելու իրավունքը արդարացնելը։ Հիսուսի անունով շնորհակալ ենք, որ քո հոգիով եկել ես ու բնակվել ես մեր մեջ այդ հարության հոգիով, որով մենք ամեն ժամանակ, ամեն տեղ, մեզ պետք չեն հատուկ միջնորդներ մեր պաշտամունքի համար, մեզ քո ներկայության մեջ գալու համար, քեզ վայելելու համար, պետք չի հատուկ վայր, պետք չեն հատուկ մարդիկ, պետք չեն հատուկ ծեսեր, պետք չեն հատուկ ժամանակ, պետք է հատուկ սիրտ, որ դու մեզ տվել ես, քեզ փնտրելու, քեզ սիրելու, քեզ պաշտելու, քեզ վայելելու համար, մեր Տիրոջ հարությունով, ու մեզ դարձրել ես այդ հարության վկաները, ոչ թե գրի հնությունով, այլ հոգի նորությունով, որ մենք ոչ թե ասենք ուղղակի այսպես գրված է, այլ մենք ապրենք ու ցուցադրենք այդ գրված իրականությունը։ Ճիշտ ինչպես այդ հանցագործը տեսավ հրեաների թագավոր գրված ու տեսավ իրապես թագավորին իր կողքին կախված։ Թող այդպես էլ տեսնեն գրվածը ու տեսնեն մեր մեջ քո իրականությունը, կենթանի թագավորին։ Ու մեր կյանքը լինի մեր ամենաուժեղ վկայությունը, մեր ներող կյանքը, մեր ողորմած կյանքը, առատաձեռն կյանքը, քրտնաջան կյանքը, աշխատանքի, նվիրման, սիրո, հոգատարության կյանքը, որտեղ դու դա ես տեսել քո խաչի բարձրությունից, ամեն լեռներից վեր, ամեն մարդկային լեռներից վեր, ամեն մարդկային մտքերից, փիլիսոփայություններից, կրոններից վեր, քո աստվածային սիրո ու շնորհքի բարձունքից, ու ահա մենք Տեր մասնակից արամ ես քո հարությունով տոնելու ու ապրելու քո կյանքը, այն ինչ որ դու արձակել ես Գողգոթայի խաչից ու հաստատելու կնքել ես քո հարության զորությունով Հիսուսի անունով, ու դու որ այսօր հիմա մենք հաղորդակից ու մասնակից լինենք քո մարմին ու քո այրանը, քո զորությանը, քո շնորհքին ու քո սիրուն, ու հայտնենք խաչի զորությունը, քո հարության զորությունը, սիրո, ներման, շնորհքի, ողորմածության ու փրկության, որտեղ մենք մեզ նայելով ասում ենք մենք արժանի չենք, աշխարհը մեզ նայում է ավելին ասում որ դուք արժանի չեք, որտեղ քո այրունն է մեզ արժանի արել, ու քո հարությունն է մեզ հույս տվել, ու իրավունք ապրելու ու հայտնելու քեզ, մինչև դու կգաս Հիսուսի անունով մեր Հայր, ամեն։ Ուրեմն այսօր հաղորդությունը մի քիչ տարբեր կլինի,
որպեսզի խուսափենք ավելորդ խնդիրներից ու լարվածություններից, ամեն մեկիդ անհատապես կբաժանվեն հաղորդության բաժակները, գավաթները, նաև կտորները բաժանված են արդեն կտորներին, ուրեմն ամեն մեկը վերցնում եք մի կտոր հաց և մի փոքրիկ բաժակ, մենք հետո միասին բոլորս հաղորդակից կլինենք, այսօր չենք բաժանում, ընթացք, ուղղակի վերցեք ու սպասենք, լավ, վերցնում եք մի ձեռքում հացը, մի ձեռքում բաժակը, պիտի որ հերիքի բոլորին, եթե չհերիքի ուրեմն ձեր հավատքը ավելի մեծական իմը, հետևքում կարող են ամուսինները բաժնեկցել իրար հետ, բավականին կավելանա, կամ ընտանիք կարող եք իրար հետ, կարող եք իսել իրար հետ, եթե չհերիքի։ Հետո մենք միասին կաղոթենք, կհռչակենք, կհռչակենք Տիրոջ անունը ու զորությունը հիվանդների համար, կարիքավորների համար, խնդիրների համար, ոչինչ, որ եթե նույնիսկ չեք գրել, ձեր կարիքը դրել էստեղ, Տերը տեղյակ է։ Հալելույա։ Եթե ինչ-որ մեկին չի ասել, ձեր բարձրացրեք, բոլորին մատուցվի։ Եթե դուք որևէ, որտեղ հյուրերն եք տեսնում եմ, ձեզ ազատ ենք թողում ձեր խշմտանքով, կուզեք մասնակցեք մեր հետ, որտեղ տարբեր համայնքներ, տարբեր մոտեցում ունեն այդ հարցում։ Եթե դուք առաջին անգամ եք ընդհանրապես որևէ հոգևոր ծառայության, չգիտեմ, կամ ձեզ անարժան եք համարում, ես ձեզ բարի լուր ունեմ, անարժան ենք բոլորս, սկսած, հենց այդ ինչ-որ բռնում եք, դա է ձեզ արժանի անում, ուրիշ բան չկա, որ մեզ արժանի անի այդ այդան համար, հենց ինքը արժանի անելու մեզ, մնացած ամեն ինչի, որևէ բան, որով մենք արժանի կարող ենք լինել, չկա, հենց ինքն է մեր արժանության հիմքը, ինչպես ձեր մեկին ասեն, ինչև գրել չսովորես, տառերը չենք սովորեցնում, տառերը սովորի, որ գրել սովորի, մենք մի բան ենք մենակ, դա մեր հավատալու որոշումը, որ մենք հավատում ենք ու վստահում ենք այդ այլանը, ուրիշ ոչ մի բան, ուրիշ որևէ արժանիք չփնտրես, իմ մեջ, քո մեջ, կողքինիդ մեջ, այս իմաստով։ Բոլորում են, մենք հաղորդության փառաբանության առաջումը Անցեմ փառաբանության խմբին էլ վերջում միասին կերկեք, բայց հիմա միասին հաղորդությունը բոլոր ունեն տեխնիկական անձնակազմը բոլորը ինձ ձերքիս մեջ ոչինչ ներողություն մի ամիս ստացվում այս սալը դրեք էստեղ միտեղ մոտիկ կամ պայի մոտ հետ կամ հայտ ջան վերցրա մոտ հետ կամ սրանք են կտորներն են, որոնք ես պային մեր հետ չեն, բայց մենք ձեր փոխարեն, ձեր համար, ձեր տեղը հաղորդություն կանենք։
Բոլորը պատրաստ են։ Եկեք ոտքի կանգնենք բոլորս։ Մարդիկ պատրաստ են, հրեշտակները պատրաստ են, Տեր շնորհակալ ենք մեր ձեռքերում այն, ինչը հնարավոր չի գերագնահատել, ինչը շատերը կերազեն հավիտենության մեջ, այն օրը գերազեն, որ իրենց ձեռքում ունենային ու մասնակից լինեին, նրան ինչը մենք հիմա մասնակից ենք, քո շնորհքով առատապես, առանց որևէ մարդկային առավելության կամ առաքինության, ճիշտ ինչպես այդ օր այդ հանցագործը խաչի վրա մենք կանչեց քեզ, հավատաց քեզ, ու դա բավարար էր, քո հետ լինելու հավիտյան, հենց այդ պահից, այդպես էլ մենք Տեր, մենք մի առավելություն ենք, դա վստահելն է քեզ, որպես մեր փրկչի, մեր Տիրոջ, ու մեր կյանքը, մեր ներկան, մեր ապագան, մեր անցյալը, քո ձեռքերի մեջ է վստահված մեր կողմից Տեր, ու հիմա ես գավաթ ու հացի կտորամ, որը քո մարմնի խորհուրդն է, քո հոգու, քո կյանքի խորհուրդն է, մեր քո հետ հաղորդակից լինելու խորհուրդն է, Ընտրում ենք հավատքով մեծ գոհությամբ, երախտագիտությամբ, ներիր, որ չենք հասկանում ինչ է վերջ, ու հավատում ենք ավելին ու ավելին, դուք սովորեցնես ու կբացես մեզ, գնահատելու թե ով ես դու և ինչ ես արել մեր համար, և ով ենք մենք քո համար, ու այս աշխարհի համար, Խնդրում ենք մեր սիրելիների համար հենց հիմա Տեր, նրանք ովքեր այս պահին հիվանդության, ցավի, կարիքի, նեղության, դժվարության մեջ են, թե նրանք ովքեր այս պահին դալիճում են կամ մեզ դիտում են, քո ողորմություն ենք խնդրում մեր սիրելիների համար, ովքեր այսօր գերեվարված են, բանտարկված են, նեղված են, սգում են, թող քո այրան զորությունը, քո հոգու զորությունը Տեր, գործի իմ ամենքի կյանքում, Արմենք Հիսուսի անունով, դեմ ենք խոսում ողջ այդ հիվանդության, կովիդի, իր բոլոր այդ մարդկային, դիվական, բնական, ոչ բնական, գերբնական ողջ իրականությանը, Հիսուսի անունով, Հայր, Դու ասել ես քո խոսքում, որ քո վերքերով մենք բժշկվել ենք, որ քո վերքերը, քո այրունը, զորությունն է քանդելու ամեն բնական և գերբնական խնդիրներն ու կապանքները Հիսուսի անունով։ Մենք բոլորս հիմա միաբանված, մեկ սիրտ, մեկ հոգի դավանում ենք հաղորդակից լինելը քո կյանքին, քո այրանը, քո մարմնին, որտեղ չկա մեղք, չկա ցավ, չկա մահ, չկա կորուստ, Հիսուսի անունով, թող քանդվի ողջ այդ ջերմը, չգիտեմ, ցավը, հիվանդությունը, կապերը, Հիսուսի անունով, թե ներկաներիս, թե նրանք ովքեր մեզ մասնակից են այս պահին հավատքով։ Եթե նրանցում անունը մենք կանչում ենք հիմա, որտեղ գուցե դու պահին չունես խնդիր, բայց գիտես ինչ որ մեկին, որ ունի այդ խնդիրը։ Հիսուսի անունով։ Ու քանի որ դու հաղորդ ես այդ արյանը այդ մարմնին, դու ունես այդ նույն իրավունքը ու իշխանությունը Հիսուսի անունով, քանդելու տշնամու բոլոր գործերը, խոսելու ամեն հիվանդության, ամեն ցավի վրա, ամեն իրավիճակի վրա, ամեն մտքի վրա, որ դեմ է Քրիստոսի մտքին, ով մեծացած է, բարձրացված է կամ մեծարված ավելին քան Տերը, Տիրոջ խոսքը, Տիրոջ կամքը, գերի բերելու Քրիստոսի ազանդությանը, Հիսուսի անունով, որտեղ մենք քո մարմինն ու այրունն ենք Տեր, մենք քո սերունդն ենք, Գողգոթայի բարձրությունից այդ խաչի դու մեզ տեսար Տեր, մեզ ընտրեցիր Տեր, մեզ սիրեցիր Տեր,
մեզ դարձիր քոնը ու մենք էլ կորուստի փոստի խորությունից քեզ տեսանք, քեզ ընտրեցինք, քեզ սիրեցինք Տեր փառք քեզ Տեր ու հիմա միասին դավանում ենք քո հետ այսօր լինելը քո այս հացի ու գավաթի հաղորդությունով Հիսուսի անունով եկեք ընդունենք իրան Որ փոքրիկ վկայություն եմ կապված հաղորդության հետ չգիտեմ արել եմ թե չէ մի քանի տարի առաջ իմ մոտ գլուտենի ալերգիա բացահայտվեց, որ ես ալրեղեն չեմ կարող ուտել, որ նույնիսկ մի կտոր ալրեղեն եմ օգտագործում, իմանալով, չիմանալով, իմ մոտ ալերգիական ռեակցիա սկսվում։ Հաղորդության հացը միակ հացն է, որ ես կարող եմ հանգիստ, հավատքով ընդունել ու ոչ մի ռեակցիա չի լինի։ Սկզբից ներվեցի այդ գլուտենի խնդրի համար, հետո որ հաղորդության ժամանակ տենց ասել մա ոնց կլինի, որ զգացի որ դա ասեց դա հարց չի, դա մարմինն է։ Չհացիմացնա խոսքը։ Հիմա ես ուրախ եմ գլուտենի համար, որտեղ ես լավ վկայություն եմ։ Համար որտեղ խնդիր կա, միշտ դրա վկայության տեղը կա, հարտիրը չէ։ Մեր Տերը հարություն առել։ Համար մահը չլներ, հարությունը չէր լինի։ Կորուստը չէր լինի, ձեռքբերումը չէր երևա, հա։ Խնդիրը չլներ, հաղթանակը չէր երևա։ Համար մենք այսօր տոնում ենք այդ հաղթանակը։ Իր անունով։ Պետք է ունենանք վկայություններ, կգնենք լսելու ձեր վկայությունները միասին տոնելու եւ հեռանալուց չմոռանաք ձեր անձնական օրհնությունը Տիրոջը։ Տեր օրհնի։ Maestro. Վերջում խոսքերը ծավալեցինք բոլորս մենք գալիք հրաշալի պատրաստենք լսել շատ լավ խոսք որին սպասում ենք հայտարարվի հյուսների համար Uni bahat, ochi melho.
Չի, բայց մեր համար հարության տեղ են, հալելույա։ Մյուս կիրակի ծառայությունը, եթե արգել չեղավ հատուկ, նորից դահլիճում կլինի, դահլիճում տեղի կունենա ծառայությունը։ Մենք նախապես կհայտնենք։ Ժամը 1 անց կես, խնդրում եմ չուշենք։